Ոչ ինքն թիմը եթերում այսօր ներքաղաքական ընտրությունների ընթարաշ կզրուցենք իշխանության եւ ընդդիմության հետ կապված հարցերից։ Մեր հյուրն է քաղաքական գիտությունների տեխնացու Էմիլ Օրդուխանյանը։ Ոչ ինքն պարոն Օրդուխանյան։ Եվ ամենակարևոր հարցերից եւ հրատապ հարցերից մեկը այսօր ավարտվում է կենտրոնական ընտրական հանձնաժողով դիմում հայտերի ժամանակահատվածը եւ փորձելով ամփոփել այս քաղաքական գունապնակը, ինչ product ունենք մենք մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին առաջարկվելիք։ Քանի որ խոսքը վերաբերում է արտերտ ընտրությանը, ապա այս պարագայում հաշվի առնելով նաեւ ժամանակի սղությունը, դեռ հստակ պարզ չէ, թե որ քաղաքական ուժերն են իրապես մասնակցելու, մենք կարող ենք այս բանը ուղղակի ենթադրել հաշվի առնելով մինչ այս ժամանակաշրջանը տեղի ունեցող քննարկումները կապված ընտրական process-ի հետ։ Միանշանակ կտեսնենք հեղափոխության ուժերին մասնակցությունը, իմ քայլեդաշին կամ ԿՊ-ն ինչպես որ կներկայանան, այսինքն ինքը կարող է ցանկացած պայի փոփոխություններ լինել կապված գործընթացից, կարող են կուսակցություններ դուրս գալ պայքարից, կարող են նաև չհասցնել ներկայացնել դիմումները, որովհետև ժամանակը սուղ է, ընտրական օրենսգիրքը բավականին խրթին է եւ բավականին այսպես խութեր է բովանդակում, քանի որ պարտադիր նաեւ ընտրատարածքներում պետք է ռեյտինգային տեխնացուներ լինեն եւ այլն, այս ամենը բարթացնում է նաեւ դիմումների ներկայացման process-ը, բայց այնուամենայնիվ ժամկետը սահմանված է, այսօր ավարտվում է եւ հստակորեն մենք երեկոյան կամ վաղը արդեն կիմանանք, թե որ քաղաքական ուժերն են մասնակցելու ընտրական process-ին։ Այդ տեսեք հասարակական մասնավորապես քաղաքական շրջանակներում անդադար նշվում է Հայաստանում ընդդիմություն չկա, թույլ է իշխանությունը ավելի ուժեղ է կամ հակառակ ինչ-որ ձևակերպումներ կան, այդ ձեր մասնագիտական կարծիքը հետաքրքիր է Հայաստանում ընդդիմության եւ իշխանության վերաբերյալ։ Սովորաբար իշխանության ուժեղ լինելը դասականորեն քաղաքագիտական իմաստով կախված է նաեւ ընդդիմության որակից եւ միևնույն ժամանակ ուժեղ լինելուց կարևոր արձանագրում է, որ ես ցանկանայի նշել, իշխանությունը կարող է ունենալ բազմաթիվ լծակներ, բայց որպես այդպիսի չլինել ուժեղ, որովհետև կարևորը ոչ թե կառավարման ձևն է, այլ կառավարելիության աստիճանն է եւ նաեւ այն հակակշիռները, որոնք առկա են քաղաքական համակարգում, եթե այս պարագայում լինում է թույլ քաղաքական ընդդիմություն, ապա իշխանությունն էլ որպես այդպիսին իր գործառնության տեսանկյունից չի կարող լինել ուժեղ։ Նա իրեն շատ հարմար է զգում, շատ հանգիստ է զգում, չի տեսնում մրցակիցներ եւ իր ճաշակով եւ իր ցանկությամբ է քաղաքական process-ը առաջ տանում, այսինքն անպայման անհրաժեշտ է մրցակիցներ, որոնք, այսպես ասեմ, պայմանականորեն կշնչեն, հա, այսպես բան կզգա այդ մրցակցի շունչը եւ ավելի կազմակերպված եւ ողջախոհ կիրականացնի կառավարման process-ը որպես իշխանական քաղաքական ուժ։ Այս մեր նախընտրական քաղաքական գործընթացները որոշակի յուրահատկություն ունեն։ Ընտրապայքարը կարծես տեղի ունենում ավելի շատ ընդդիմության տեղերի համար, իշխանությունը ավելի շատ կայուն կարգավիճակում է գտնվում։ Այդ ընտրական համակարգի տրամաբանությունից բխում է, թե դա այլ... եթե մենք նկատի ունենք այս դեպքը, արտահերտ ընտրությունը, ապա սա բխում է հեղափոխության տրամաբանությունից, այո, որովհետև հասկանալի է, որ հեղափոխության առաջատար ուժը չի կարող չհավակնել իշխանության, սա օբյեկտիվ է այս պարագայում եւ բնականաբար վիճարկելի չէ խորհրդարանում մեծամասնական քաղաքական ուժի հայտնվելու խնդիրը, հետեւապես քաղաքական ուժերը որոնք ամեն ինչը պատտվում է հեղափոխության շուրջ։ Այո, հեղափոխության տրամաբանության շուրջ եւ մենք կտեսնենք հիմնականում պայքար ընդդիմադիր տեղերի համար այս խորհրդարանական ընտրություններում, որովհետեւ իշխանական հատված, այսպես ասենք, կողմը խորհրդանում արդեն ակնհայտ է, պետք է տալ այդ պատասխանատվությունը եւ տեսնել որքանով տվյալ քաղաքական ուժը կկարողանա իրացնել հեղափոխության իդեալները, սա շատ կարեւոր է։ Անթադ խոսում ենք լեգիտիմ իշխանությունից, իշխանության լեգիտիմության աստիճանների մասին ենք խոսում, բայց մի կարևոր հարց կա, որ վերաբերվում է ընդդիմության լեգիտիմությանը։ Այդ կարծես այ որն է լեգիտիմ ընդդիմությունը եւ Հայաստանում առհասարակ այդ գործընթացները բխում են լեգիտիմ ընդդիմության էությունից։ Ճիշտ նկատառում եք անում, այո, ցանկացած ներկայացչական մարմնում, առավել եւս համապետական ներկայացչական մարմնում, ինչպեսին խորհրդարանն է, ցանկացած քաղաքական ուժ, որը անցնում է խորհրդարան եւ ընտրությունների արդյունքները կասկածի տակ չեն դրվում, այսինքն կեղծիկներ չեն եղել, բնականաբար խորհրդարան մուտք գործած
ուժերը որպես փոքրամասնություն իրենք էլ են ստանում ռացիոնալ իրավական լեգիտիմության որոշակի չափ եւ հետեւապես որպես քաղաքական ընդդիմություն կրկին ունեն լեգիտիմություն, այսինքն ներկայացնում են հասարակության փոքրամասնության շերտին, փոքրամասնության քվեին, բայց սա եւս ներկայացուցչական քվե է եւ այս պարագայում շատ կարեւոր է որ իշխանական եւ ընդդիմադիր հատվածները խորհրդանում կառուցողական տրամաբանություն ցուցաբերեն մեկը մյուսի նկատմամբ, ինչը ցավոք սրտի նախորդ գումարումներում մենք հազվադեպ ենք տեսել, երբ ընդդիմադիր ուժերի կողմից բերված օրենագծերը իրենց, այսպես ասենք, տրամաբանական հանգուցալուծմանը չեն անցնում, այսինքն օրենքներ չեն դառնում։ Այսինքն դուք կարևորում եք ընդդիմություն, իշխանություն խոսույթը, երկխոսությունը, որ այս երևույթին պետք է ապավի իշխանության արդյունավետություն Հայաստանի ներքաղաքական եւ առհասարակ հետընտրական պրոցեսներում։ Այո, քաղաքական խոսույթ, իշխանություն եւ ընդդիմություն տիրույթում բավականին կարևոր է։ Երկու հիմնական տիպեր են լինում՝ կոնֆլիկտային խոսույթ եւ համաձայնության։ Կոնֆլիկտային պարագայում կողմերի գիտակցությունը նեղանում է եւ նաեւ սա թույլատնում է արդյունավետությունը քաղաքական գործընթացի։ Իսկ մեզ մոտ ավելի շատ կոնֆլիկտային թե մեզ մոտ նախընթաց քաղաքական պրոցեսները դիտարկելիս խոսույթը եղել է կոնֆլիկտային, բայց եղել է նաեւ համաձայնության որոշ դրսևորումներ, հիշենք օրինակ ԵՄ համաձայնագրի հետ կապված, հա, այս պարագայում քաղաքական ուժերը խորհրդանում կոնսենսուս ցուցաբերեցին, բայց հիմնականում ներքաղաքական հարցերում բավականին խնդրահարույց եւ կոնֆլիկտային է եղել, բայց լավ կլինի, որպես խորհրդանական կառավարման մոդել ունեցող պետություն մենք խորհրդանում տեսնենք այս արտահերտ ընտրության արդյունքում կառուցողական երկկողմ կառուցողական իշխանություն եւ ընդդիմություն հարաբերություններ։ Շատ լավ։ Վերջին շրջանում կարևոր հարցերից մեկն է քաղաքական ուժ հասկացությունը, եւ քանի որ անընդհատ գրեթե ամեն օր կամ ամեն շաբաթ բացվում են կուսակցություններ, ու բոլորը կկարծես մեդիայում եւ փորձագիտական շրջանակներում քիչ եմ հանդիպել, նշում եմ, որ մենք քաղաքական ուժ ենք այդ կուսակցությունները, մենք պատրաստ ենք մասնակցել խորհրդարանական ընտրություններին, այդ քաղաքական ուժ հասկացությունը քաղաքագիտորեն տեղավորվում է այս քաղաքական գործընթացների մեջ։ Հնարավոր է, որ մեկը վաղ կուսակցություն բացվի, բացի եւ դա համարի քաղաքական ուժ։ Եթե կուսակցություններ են հիմնադրվում, իրենք ներկայանում են որպես քաղաքական ուժ, բայց իրական քաղաքական գործընթացում ցանկացած քաղաքական միավորում չէ, որ կարող է քաղաքական ուժ համարվել, այսինքն քաղաքական ուժ են համարվում այն կուսակցությունները կամ այն քաղաքական շարժումները, որոնք ունեն ազդեցություն, էական, խոշոր ազդեցություն քաղաքական գործընթացի զարգացման տրամաբանության վրա, այսինքն կարող է լինել օրինակ քաղաքական շարժում, որը գրանցված կուսակցություն չէ, բայց լինել ավելի ազդեցիկ որպես քաղաքական ուժ, քան որևէ կուսակցություն, որը դե յուրե գոյություն ունի, բայց դե ֆակտո բացակայում է քաղաքական համակարգից։ Տեսեք, երեք օրեր առաջ հանրապետական գործակցությունը հայտարարություն է տարածել, որ մենք մտնում ենք ընտրապայքարի մեջ, նախագիծ է տարածել, որտեղ ասում են, որ մենք պետք է լինենք երկրորդ ընդդիմադիր ուժը։ Դուք նշեցիք հեղափոխության դրամաբանության մեջ այս գործընթացները տեղավորվում են։ Արդյոք ընտրապայքարի գնալ եւ ասել մենք երկրորդ ուժն ենք կամ երրորդ ուժն ենք, չորրորդ ուժն ենք, դա քաղաքական արդյունավետության եւ հոգեբանական առումով ճիշտ է։ Որպես քաղաքական տեխնոլոգիա դա կիրառելի է, հասկանալի է, որ զանգվածների ընտրողի գիտակցության վրա ազդեցություններ եւ մանիպուլյացիաներ։ Հիմա ասել միայն մենք առաջի տեղն ենք։ Այո, բայց յուրաքանչյուր քաղաքական ուժ ոչ միայն ՀՀԿ-ն պետք է շատ լավ գիտակցի, որ ընտրողն է որոշում, թե խորհրդանում ով է լինելու առաջի, երկրորդ կամ դրանց հաջորդող ուժը։ Եվ մեկ կարևոր հանգամանք, քանի որ հեղափոխության տրամաբանությունից բխում է, այ քաղաքացիական պայմանագրի հետ կապված, դա արդյոք թույլ է տալիս, որպեսզի քաղաքացիական պայմանագրի որոշակիորեն пассивություն կամ մրցակցայնությունը թույլատրի այս քաղաքական գործընթացներում։ Քաղաքականության մեջ առհասարակ, երբ թույլանում են, իրենք կարող են հանգիստ նստել եւ մտածել, որ գուցե կարող են, բայց չպետք է հանգիստ մնան, որովհետեւ եթե թույլանում ես քաղաքականության մեջ, ապա ձեռում է վակում եւ այդ վակումը լրացվում է այլ քաղաքական ուժերով, որոնք բնականաբար մրցակցության պայմաններում կարող են ստանալ առավելություններ։ Այնպես ինչպես տեղի ունեցավ հենց նույն իմ քայլը դաշինքը, այսպես ասենք, նոր նախկին արդեն գումարման ազգային ժողովում ելքը, որը փոքրամասնություն էր, շատ էին նշում, որ 7% է, 7%, բայց տեսանք, որ այդ թուլացումը ՀԿ-ի կողմից ստեղծեց վակում, եւ բնականաբար այդ վակումը լրացվեց ավելի ակտիվ քաղաքական վարկագից եւ դիրքորոշում ցուցաբերած քաղաքական ուժով, ստանալով նաեւ քաղաքացիական ընդդիմության կեցվածքի առավելական, այսպես, տոկոսները։
Եվ այս նախընտրական քաղաքական գործնաստներում մասնավորապես Քարոզար Շավերի դրամաբանությունից է բխում ընտրական ծրագրերի ներկայացումը, որոնք որ գրեթե նույնանման են, չհաշված որոշակի բովանդակային տարբերությունները, կապված արտաքին քաղաքական ուղղությունների, ներքաղաքական գործընթացների, այ ձեր կարծիքը ինչ հիմնական առանձնահատկություններ կլինեն ընդդիմության հետ կապված, քանի որ նրանք մրցակցում են իրենց առումը արտաքին եւ ներքին քաղաքական, քանի որ կառավարությունում եթե հայտնում են, պետք է որոշակի խնդիր լուծեն։ Մի հին անեկդոտ կա, ասում է, որ քաղաքացիները վճարում են կառավարությունը, որպեսզի աշխատեն պետության համար, իսկ մյուս մասն էլ վճարում են, որպեսզի իրենց համար խնդիրներ ստեղծեն։ Այ արդյոք այդ դրամաբանության մեջ կտեղավորվի այս քաղաքական գործընթացը, թե ոչ։ Ուրեմն նշեմ, որ այդ անեկդոտը պետք է շատ լուրջ ընդունի ցանկացած կառավարություն, որովհետև կառավարության լեգիտիմությունը կախված է ժողովրդի վստահության քվեից, եւ չկորցնի այդ լեգիտիմությունը, կարողանա պահպանել։ Իսկ ինչ վերաբերում է այդ ծրագրային դրույթների հետ կապված պայքարին, կարծում եմ, որ քանի որ ընտրությունն արտահերթ է, ժամկետները բավականին սահմանափակ են, այդ թվում նաեւ Քարոզար Շավն է ավելի կարճ տևելու 12 օր, մենք թերևս չենք տեսնի ծրագրային պայքար։ Հիմնականում պայքարը կծավալվի հեղափոխության իդեալների իրականացման շուրջ, նույնիսկ կան ուժեր, որոնք հայտարարում են, որ իրենք կլինեն այլ ընտրանք, այլ ոչ ընդդիմություն, իսկ ինչ վերաբերում է ՀՀԿ-ին, որը արդեն իսկ բազմիցս հայտարարել է, որ հավակնում է իրական ընդդիմությանը, ապա պետք է կենտրոնանա, քանի որ ներքաղաքական հարցերի վրա չի կարող կենտրոնանալ, որովհետև իրենց բաց թողումները շատ են և բազմաթիվ թերություններ են եղել, արտաքին քաղաքականության վրա են լինելու հիմնական շեշտադրումները, այսինքն փորձելու են քննադատել այսօրվա իշխանության արտաքին քաղաքականության մեջ որոշակի թերություններ, մատնանշելով դրանք կլինեն սուբյեկտիվ թե օբյեկտիվ, Քարոզ Արշավը արդեն ցույց կտա եւ ինչպեսին կարող կունենա նաեւ ընդրազանգվածի կողմից։ Եվ որպես այս ամենի ամփոփում մենք շարժվում ենք դեպի խորհրդարանական հանրապետության կառավարման համակարգին, եւ այստեղ շատ կարեւոր հանգամանք կա հիմնական փորձագիտական եւ մասնագիտական շրջանակներում, նշվում է, որ կարեւորում են կուսակցական համակարգի կայացվածությունը եւ խորհրդարանականության մշակույթի հարցը։ Այդ ձեր կարծիքով այդ գործընթացները Հայաստանում որ փուլում են գտնվում, մենք ուր են գնում։ Ես կարծում եմ, որ դեռ մենք երկար ճանապարհ պետք է անցնենք, որ խորհրդարանական համակարգը որպես պարլամենտարիզմի դրսևորում արմատանա եւ ամրապնդվի Հայաստանի Հանրապետությունում, ինչու, որովհետեւ կուսակցական համակարգը կայացած չէ։ Հուսանք, որ այս խորհրդարանական ընտրություններից սկսած բոլոր քաղաքական ուժերը կմտածեն կուսակցական համակարգի կայացման մասին ոչ թե անձերի շուրջ, այլ գաղափարների, ծրագրերի եւ բնականաբար քաղաքական պլատֆորմների։ Այսինքն կարող ենք ասել, որ Հայաստանում եթե կուսակցական համակարգը կայացեք, ներկա կուսակցությունների մեծամասնությունը բիզնես նախագծեր կամ ճնշման խմբերի տեսքով են ավելի շատ գործում։ Կարող են լինել, այսպես ասեմ, հա, մինչ այժմ մենք տեսել ենք խմբային շահեր սպասարկող քաղաքական միավորներ, որոնք իրենց ձեռքում կենտրոնացրել են նյութական ռեսուրս, այսինքն ինչպես Միխելսն է ասում, իշխող կուսակցությունները ձգտում են դեպի օլիգարխիա, զարգանում են այս ճանապարով, բայց պետք է այս կարծրատիպերը կոտրվեն նաև քաղաքացիական պահանջը, որովհետև քաղաքացիները պետք է հասկանան, որ պետությունը շահում է այն ժամանակ, երբ այն կախված է ինստիտուտներից, այլ ոչ թե անձերից, որովհետև անձերը իրենց խարիզման կարող են կորցնել ժամանակի ընթացքում, բայց ինստիտուցիոնալ լեգիտիմությունը շատ ավելի կարևոր եւ կայունություն է բերում քաղաքական համակարգին։ Շնորհակալություն, պարոն Օրդուխանյան։ Մենք այսօր թիվ 1-ի եթերում զրուցեցինք նախընտրական գործընթացների ընթերցիչ իշխանության եւ լեգիտիմության հարցերի վերաբերյալ։ Եթերում թիվ 1-ն էր, մնացեք մեզ հետ։